Հո, մինչև։ Խորոք ներողություն եմ խնդրում։ Զազուրելի հանցագործություն ուղղված է ոչ միայն հայրիկ նախագահի թեկնածուի, ոչ միայն հայրիկ պետական գործչի, այլև մեր պետականության դեմ։ Ակնհայտ է, նրանք, ովքեր կանգնած են հանցագործության հետևում, նպատակ են ունեցել ազդել ընտրությունների բնականոն ընթացքի վրա։ Ուրեմն որ բոլորը վստահ լինեն, որ մեր իրավապահ մարմինները ամեն ինչ անելու են, որպեսզի բացահայտեն հանցագործը։ Եվ մեր բժիշկները արդեն շատ բան արել են և վստահ եմ, որ կարճ ժամանակում Պարոն Հայրիկյանը ապաքինվելու է։ Բոլորին խնդրեք, բոլորին առողջություն մաղթեմ։